Լորը ֆորտունա հեռուստան գերության եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես համալսարանական կրթությամբ կանանց ասոցիացիան տոնում է հիմնադրման 20-ամյակը, կազմակերպության Վանաձորի մասնաճյուղի ղեկավարն ու աշխատակիցները այսօր հյուրընկալվել են Լոռու մարզպետարանում։ Մարզի ղեկավար Արթուր Նալբանդյանը շնորհավորել և շնորհակալագրեր է հանձնել հյուրերին և շնորհավորել 20-ամյակ եկապակցությամբ։ Անի Հարությունյանի ռեպորտաժը։ Համալսարանական կրթությամբ կանանց ասոցիացիան տոնում է հիմնադրման 20-ամյակը, ասոցիացիա, որի շահերը իրաշտում է Հայաստանում հասարակական, քաղաքական, սոցիալական և տնտեսական ոլորտներում կանանց հնարավորությունների ընդլայնումը։ Կյանքի տարբեր ոլորտներում կանանց ակտիվ մասնակցությունն այսօր արդեն ժամանակի պահանջն է։ Կառավարության որդեգրած քաղաքականության ուղեգից։ Մարզի ղեկավարը շնորհավորեց ասոցիացիայի անդամներին և շնորհակալագրեր հանձնեց ասոցիացիայի Վանաձորի մասնաճյուղի հիմնադրին, մարզում գործող մասնաճյուղերի ղեկավարներին, ինչպես նաև քաղաքացիական նախաձեռնությունների կենտրոնի ղեկավարին։ Մեզ համար շատ կարևոր է կանանց ներգրավվածությունը հասարակական և քաղաքական կյանքում, որովհետև փորձը ցույց է տալիս, որ շատ դեպքերում կանայք ավելի պատասխանատվությամբ են մոտենում ցանկացած աշխատանքի, փորձը ցույց է տալիս, որ կանայք շատ ավելի ակտիվ են, քան մենք պատկերացնում ենք, և այս առումով փորձելու ենք յուրաքանչյուր ոլորտում կանանց ակտիվությունը, ներգրավվածությունը մեծացնել։ Մարզում համալսարանական կրթությամբ կանանց ասոցիացիայի դերը և նշանակությունը շատ մեծ է, չթվարկեմ իրենց այս 20 տարիների կատարված աշխատանքի մասին, ուղղակի ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել ասոցիացիայի ողջ կազմին, որովհետև նրանք այս կարևոր պրոցեսի մեջ մեծ դերակատարություն ունեն։ Ասոցիացիան իր գործունեությամբ ձեռնամուխ է եղել դժվար, սակայն կարևոր և անխուսափելի աշխատանքի իրականացմանը։ Համախմբել է մարզի բարձրագույն կրթությամբ կանանց մտավոր ներուժն ու հնարավորությունները և այդ ամենը արդյունավետորեն օգտագործում է ի նպաստ քաղաքացիական հասարակության զարգացմանը։ Ասոցիացիան իր գործունեությամբ փորձում է նպաստել Հայաստանում քաղաքացիական հասարակության ձևավորմանը, աջակցել մարդու իրավունքների պաշտպանության նախաձեռնություններին, կանանց և տղամարդկանց հավասար իրավունքների և հնարավորությունների ապահովմանը։ Ասոցիացիան կոչված է նպաստելու Հայաստանում կյանքի որակի բարելավմանը, այդ գործընթացի մեջ կանանց ակտիվ ներգրավման միջոցով։ Մենք ուզում ենք, որ մեր կանայք տղամարդկանց հետ հավասար հնարավորություններով մասնակցեն մեր իսկ կյանքի որոշումների կայացմանը։ Ասոցիացիայի կազմակերպած լիդերության դպրոցներում տեղական ինքնակառավարման մարմիններում կանանց ներգրավվածության մակարդակի բարձրացման ուղղված միջոցառումները տալիս են իրենց դրական արդյունքները։ Փոխում են հասարակական վերաբերմունքը կանանց քաղաքական ակտիվության վերաբերյալ։ Լիդերության դպրոցի շրջանավարտները միջոցառման շրջանակներում ստացան իրենց որակավորման վկայականները։ Ուզում եմ ձեզ վստահեցնել, որ Լոռու մարզպետարանը միշտ համագործակցել է, համագործակցելու է այսուհետևս շատ ավելի բարձր մակարդակով, որովհետև ոչ թե ձեր ներկայությամբ, այլ իրականում մենք ձեր օգնության և աջակցության կարիքը միշտ ունենք և ունենալու ենք, այնպես որ շատ կարևոր է, թե կինը իրեն որ ոլորտում ինչպես է դրսևորում և արդյոք ինքը հավատում է իր ուժերին, թե ոչ։ Սա էլ կարևոր է, որ գյուղական համայնքներում հատկապես կինը իրեն ավելին վստահ զգա և ինքը իր ուժերին հավատա, որ ինքը շատ ավելին կարող է անել, քան ինչ օրս արել է կամ անել է։ Առիթից օգտվելով մեկ անգամ ես բոլորիդ ուզում եմ շնորհավորել։ Ասոցիացիայի քաղաքացիական նախաձեռնությունների կենտրոնի ղեկավարը նշեց, որ տարիների հեռավորությունից ակնհայտ է կազմակերպության ձեռքբերումներն ու առաջընթացը, և առանձնահատուկ ուշադրության արժանացրեց 5 մարզային մասնաճյուղերի գործունեությունն, ինչ նորեցոր դառնում է նկատելի և արդյունավետ։ Նկատվում է կանանց քաղաքական և քաղաքացիական ակտիվության բարձրացում։ Այս ամենը տանում է հասարակության մեջ խաղաղության մշակույթի ձևավորմանը, կանանց չիրացված մտավոր ներուժի օգտագործմանը ի շահ երկրի ի նպաստ ժողովրդի կյանքի որակի բարելավմանը։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժինը նշում է գործունեության 10-ամյակը։ Բաժնի նախկին ղեկավարը Լոռու մարզպետին հաշվետվություն է ներկայացրել ու արժանացել շնորհակալագրի։ Տոնական օրն ամփոփել է Վաչե Մատինյանը։
Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժինը 10 տարեկան է։ 2006 թվականին հանրապետության բոլոր մարզերում խնդիր դրվեց ստեղծել երեխաների իրավունքների պաշտպանության բաժին, որը մարզի մակարդակով կվերահսկի ոլորտը։ Տարիներ անց բաժինը վերաբանվում է ընտանիքի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի, որը ունենալով լայնամասշտաբ աշխատանքային գործունեություն սկսում է զբաղվել ավելի նեղ խնդիրներով։ Հոբելյանական օրը բաժնի աշխատակիցները ամփոփ հաշվետվություն ներկայացրեցին մարզպետ Արթուր Նալբանդյանին։ Բաժինը 10 տարվա ընթացքում ունեցել է երկու ղեկավար։ Երկրորդ ղեկավարը նշանակվել է վերջերս ուստի բաժնի կատարած աշխատանքներն ավելի մանրամասն ներկայացրեց բաժնի նախկին ղեկավար Նարեկ Սարգսյանը, ով ներկայումս զբաղեցնում է Լոռու մարզպետարանի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը։ Մեր խնդիրը ցավոք հիմնականում եղել է այն երեխաների հետ, որոնք եղել են հասարակության մեջ ամենախոցելի խավը։ Իսկ երեխան, որը ունի խնդիրներ, բնականաբար նա ամենախոցելին է։ Բազմաթիվ խնդիրներ են լուծվել, կապված առանց ծնողական խնամքի մնացած երեխաների տեղավորման, որդեգրումների, խնամակալության, խնամատարության խնդիրների հետ, մեր հատուկ դպրոցների, մանկատան, խնամքի գիշերօթիկ հաստատության, ներառական կրթության կայացման եւ մի շարք այլ խնդիրներ։ Նարեկ Սարգսյանը բաժնի աշխատանքները բաժանեց առաջին եւ երկրորդ փուլերի։ Վերջինս ներկայացրեց 10 տարվա ընթացքում ոլորտում կատարված փոփոխությունները, խոսեց այն մասին, որ առանց համագործակցությունների այս ոլորտում հնարավոր չէ հաջողությունների հասնել։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ոլորտի գործընկեր կազմակերպությունները, չառանձնացնելով ոչ մեկին, բայց կարևորելով բոլորի աշխատանքները, մասնավորապես բաժնի գործադրությունները իրականացնելու և օժանդակության իրենց օժանդակության համար։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել պարոն Սարգսյան ձեզ ոլորտում 10 տարվա անմնացած աշխատանքի և նվիրումի համար, ինչպես նաև բաժնի ներկա և նախկին բոլոր աշխատակիցներին։ Ես շատ շնորհակալ եմ, նաև Ֆորտունա հեռուստաընկերությունից, որովհետև դուք եղել եք մեր լավագույն գործընկերը և անընդհատ լուսաբանվել է բաժնի աշխատանքը։ Իհարկե սա շատ կարևոր է հասարակության մեջ նաև բաժնի դերը և կատարած աշխատանքները լուսաբանելու համար։ Շնորհիվ կատարված և կատարվող աշխատանքների Լոռու մարզը հանրապետությունում այս իմաստով ճանաչվել է լավագույնը, այն դեպքում, երբ բաժնի աշխատակիցների թիվը ընդամենը 5-ն է։ Արթուր Նալբանդյանը, կարևորելով բաժնի աշխատանքը, բարձր գնահատեց այն, վստահեցնելով, որ ամեն ինչ կախված է հենց աշխատակիցներից։ Նայում ենք ահռելի կատարված աշխատանքը, ուզում ես հասկանաս, լավ էս աշխատանքը ովքեր են կատարել։ Նայում ես թիմին, ընդամենը մի փոքր թիմ, բայց կողքին մեծ կատարած աշխատանք, հետո հասկանում ես, որ անձի խնդիր կա այստեղ, և շատ կարևոր է, թե տվյալ անձը ինչ պատասխանատվությամբ է մոտենում այս կարևոր աշխատանքին ու գործառույթներին։ Շնորհավորանքի խոսքեր հնչեցին նաև համագործակցող կազմակերպությունների ներկայացուցիչների կողմից։ Վերջինս վստահեցնում են, որ 10 տարվա ընթացքում բաժինը ստեղծել է ամուր հիմք հետագա գործունեության համար։ Առանց ձեր բաժնի գործունեության, մեր կոնկրետ մեր կազմակերպության աշխատանքը, եթե ոչ զրո, գոնե կիսատ, ամենաքիչը կիսատ կլիներ, իսկապես համագործակցությունը ձեր բաժնի հետ շատ խորն է։ Այս ոլորտի նկատմամբ պետական կառուցողական մոտեցումը անհամեմատելի մեծ է։ Հայաստանի սահմանադրությամբ ընտանիքը, երեխաների իրավունքները անմիջապես գտնվում են կառավարության վերահսկողության տակ, նշեց բաժնի պետ Սասուն Խեչումյանը։ Եթե որպես իրավաբան հարցին պատասխանեմ, ամեն ոլորտ չի, որ սահմանադրությունը դիտում է որպես գերակա և ընդունում, որովհետև սահմանադրության ընդունում գերակայությունը ապահովելուց հետո նաև ոլորտի ենթաօրենսդրական և օրենսդրական ակտերի ընդունումն է համապատասխանեցնում սահմանադրություն։ Սա պետական դիրքորոշման կարևորության մասով եմ ասում։ Որպես հասարակության մարդ, որը որ ունի և երեխա, և ընտանիք, և կին, կարող եմ նշել, որ մեր հասարակության ամենակարևորագույն բջիջը դա ընտանիքն է։ Նորանշանակ ղեկավարը նշեց նաև, որ իր համար մեծ պատասխանատվություն է ղեկավարել բաժին, որն արդեն հանրապետությունում համարվում է լավագույնը։ Չնայած դրան, Խեչումյանը վստահեցնում է, որ արվելու է հնարավոր ամեն բան, որպեսզի տեմպը չթուլանա։ Ավելին, բաժինը գրանցի նորանոր հաջողություններ։ Մի առումով, իհարկե, դա շատ լավ է, երբ որ դու ստանձնում ես աշխատող մեխանիզմի, ասենց ասած, ղեկավարումը, քան ասենք ոչ աշխատող, բայց մյուս առումով ինքը պարտավորեցնող է, որովհետև մեր բաժնի առաջ հենց սկզբից մենք խնդիր ենք դրել, որ մեր համար առաջի խնդիրը նաև, որ մենք մեր տեմպը չենք գցելու, ու եթե պետք է տարբերվենք, ապա պետք է տարբերվենք միայն ավելի պատասխանատվությամբ, քանի որ այդ առաջնայնությունը, ասենց ասեմ, չեմպիոնի հոգեբանությունը պարտավորեցնում է նաև չեմպիոնական մոտեցումներ։ Հաշվետվության ավարտին 10 տարվա բարեխիղճ և որակյալ աշխատանքի համար էլ Նարեկ Սարգսյանը Արթուր Նալբանդյանի կողմից պարգևատրվեց շնորհակալագրով։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Հիմա սոցփաթեթների մասին ռեպորտաժը կառավարության ղեկավարի հանձնարարության հետքերով։ Նախորդային կառավարության նիստի ժամանակ հաստատվեց 2017-2019 թվականների պետական միջամկետ ծախսերի ծրագիրը, որի հիմնական նպատակը պետական ծախսերի կառավարման համակարգի արդյունավետ բարձրացումն է։ Այդ հարցերի ներկայացման ժամանակ վարչապետ Հովիկ Աբրամյանը անդրադարձավ պետական ծառայողների աշխատողներին տրվող սոցիալական փաթեթների ոլորտում առկա խնդիրներին։ Այդ հարցի շուրջ վարչապետն իր մտահոգությունը հայտնեց, որ սոցիալական փաթեթների հանգստի վերաբերյալ բաղադրիչում չարաշահումները շարունակվում են։ Կառավարության նիստում գործադիր ղեկավարն էլ նշեց, որ իր հանձնարարականով ուսումնասիրություն է կատարվել և հիմա վերահսկիչ պալատն է զբաղվում այդ հարցով։ Ուզում եմ այստեղ մի հարցի շուրջ ուշադրություն դարձնել սոցիալական փաթեթների հանգստի ոլորտում չարաշահումները շարունակվում են։ Իմ հանձնարարականով այստեղ ուսումնասիրությունը իրականացել վարչապետի վերահսկողության ծառայությունը։ Հարցին լուծում տալու նպատակով ֆինանսների նախարարությունն առաջարկեց արմատական լուծում, այն է 2017-19 թվականների սոցփաթեթում թողնել միայն առողջապահության բաղադրիչի ֆինանսավորումը։ Իհարկե ոչ թե ընդհանրապես կրճատել, այլ ժամանակավորապես կասեցնել միայն հանգստի բաղադրիչը, ծախսերը համապատասխանորեն կրճատելով միայն այդ գումարների չափով։ Միևնույն ժամանակ հանձնարարում եմ էկոնոմիկայի նախարարությանը, աշխատանքի և սոցիալական ապահովագրության, ինչպես նաև ֆինանսների նախարարությանը սոցիալական փաթեթների հանգստի բաղադրիչը դրամշակել այնպես, որ նվազագույնի հասնեն բոլոր հնարավոր չարաշահումները և ներկայացնել կառավարության քննարկմանը։ Հիմա ուսումնասիրություններն իրականացվում, ընդհանրապես խոսքը գնում է հանգստի հետ կապված գործընթացներում տեղ գտած չարաշահումներին այն առումով, որ շատ դեպքերում մատուցված ծառայությունների դիմաց վճարումներ, չվճարումներ, այս կարգի խնդիրներ, ես կարծում եմ ավելի ամբողջական ուսումնասիրություն իրականացումները կներկայացնեն։ Վարչապետն էկոնոմիկայի նախարարին հանձնարարեց սոցիալական փաթեթները լրամշակել և ներկայացնել կառավարության նիստին։ Սոցփաթեթի շրջանակում քաղ ծառայողներին տրամադրվում է 132,000 դրամ, որից 52,000-ն առողջապահության բաղադրիչին, իսկ ահա սոցիալական փաթեթների հանգստի և առողջապահության բաղադրիչներն այս տարի ևս կգործեն։ Պետ բյուջեից սոցփաթեթներին հատկացվում է մոտ 10 միլիոն դրամ։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Հարգելի հեռուստատեսողներ, շարունակում ենք աշխատել ճգնաժամային կառավարման 911 ծառայության հետ, որ վարտակարգ դեպքերի մասին տեղեկատվություն կստանանք 911 օպերատոր Աստղիկ Գորխոմեզյանից։ Աստղիկ, կընտրեմ ներկայացրեք օրվա ընթացքում քանի հեռախոսազանգ եք ստացել և քանիսն է սպասարկվել։ Բարև ձեզ, նշեմ, որ հերթապահության ընթացքում ստացվել է մոտ 150 հեռախոսազանգ, որպես դեպք գրանցվել են 4-ը։ Դեպքերից 2-ը գրանցվել են հուլիսի 7-ին, իսկ մյուս 2-ը հուլիսի 8-ին։ Խոսեմ դեպքերից մեկի մասին, առաջինը գրանցվել է որպես կենցաղային բնույթի Կանչ Վանաձոր քաղաքում, երեկոյան ժամը 8:30-ի սահմաններում և քաղաքացուն ցուցաբերվել է համապատասխան օգնություն։ Մյուս դեպքը գրանցվել է կրկին հուլիսի 7-ին, երեկոյան ժամը 9:14-ին։ Մեր ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է տեղեկատվություն այն մասին, որ Սպիտակ Գյումրի ավտոճանապարհի 35-րդ կիլոմետրում տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար և 21014 մակնիսի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և կողաշրջվել։ Արդյունքում ունենք 1 տուժած։ Անմիջապես դեպքի վայրը մեկնել 1 մարտական հաշվարկ, մինչ փշկարների դեպքի վայր հասնելը տուժածին տեղի ուժերով տեղափոխել են Գյումրի բժշկական կենտրոն, որտեղ նրա վիճակը գնահատվել է բավարար։ Հրշեջ բժշկները հոսանքազրկել են ավտոմեքենան։ Մյուս դեպքը գրանցվել է հուլիսի 8-ին առավոտյան 10-ի սահմաններում։ Ահազանգ է գրանցվել այն մասին, որ Թումանյան մեկ շենքի բնակարաններից մեկի ծուխ է նկատվում։ Պարզվել է, որ բնակարանի գազօջախին այրվել են պարզապես սննդի մնացորդներ առանց հրդեհի բռնկման։ Եվ վերջին դեպք այս պահի դրությամբ գրանցվել է Թումանյանի տարածաշրջանի Չկալով գյուղում։ Ահազանգ է ստացվել այն մասին, որ բնակեցված տներից մեկի տանիքում օձ է նկատվել և ըստ քաղաքացու օձը դիտվել է որպես խիստ թունավոր։ Անմիջապես դեպքի վայրը մեկնել մարզային բժշկական վարչության օպերատիվ խումբը։ Օձին տեղափոխել են անվտանգ տարածք և դեպքը սպասարկվել է ըստ պատշաճի։ Շատ լավ, որքան որ տեղեկանում ենք, արդեն մի քանի օր է քաղաքացիների զանգերը, հիմնականում տեղեկատվական բնույթի զանգերը վերաբերում են Լարսի անցակետին, այսօրվա համար ինչ տեղեկատվություն ունենք։
Այսօրվա տեղեկատվությանը համաձայն նշեմ, որ անցակետը բաց է առավոտյան 5:30-ից մինչև երեկոյան ժամը 8-ը, և ելնելով անվտանգության նկատառումներից, երեկոյան ժամերին անցակետը փակվում է։ Նշեմ, որ ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, սակայն գործում են պահպանման մի շարք կանոններ, նշեմ դրանցից մի քանիսը։ Միաժամանակ երկու կողմից չի թույլատրվում իրականացնել հանդիպակաց երթևեկություն, երթևեկությունը պետք է իրականացվի առանց կանգառների, ինչպես նաև ինտենսիվ տեղումների դեպքում կրկին անցակետը փակվում է։ Շեշտեմ նաև այն, որ երթևեկությունը նշված կարգով իրականացվում է բարեկային ոստիկանության անմիջական վերահսկման և կոորդինացման ներքո։ Շատ լավ, շնորհակալություն, հարգելի հեռուստատեսողներ, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Մայիսի 15-ից Վանաձորում սկսվել են ճանապարհների փոսային նորոգման աշխատանքները։ Այս տարի փոսային նորոգման աշխատանքները իրականացվում են Մարզկենտրոնի 59 փողոցում, նախորդ տարվա համեմատ 4-ով ավելի։ Չնայած նրան, որ ճանապարհները բարեկարգվում են, վարորդների դժգոհությունները անփոփոխ են մնացել։ Փոսերի կտրման աշխատանքներն իրականացվում են, բայց դրանք ասֆալտով չեն լցվում ժամանակին, ճանապարհները վտանգավոր են դառնում։ Շատ դժգոհ ենք, մեքենաները ջարդում ենք, ասենք չի լի, ինչքան վաղ փոսերը փորել են, չեն լցնում։ Հիմա փոսերի հետևանքն է, որ գալիս ենք ստեղ հանգստանալու տեղը, վերանորոգ են, որ նորից գնանք, կարենանք մեր երթը կատարենք։ Ես վտանգավոր որ մի փոսից փախցնում ես, երկու փոսի մեջ ես ընկնում, ա մեքենան ես ջարդում, ա մարդկանց դղկալով տանես, ոնց կլի այդ մարդկանց։ Հնարավոր է մեջը հղիկին էլ լի, հնարավոր է հիվանդ են մարդիկ, սրտային հիվանդներ են, դղկալով գնում ես, ոնց կլի։ Մեքենան ջարդելը քիչ է, մարդկանց էլ ես վնասում, չէ։ Փոսային նորոգման աշխատանքները վերահսկվում է Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ ծառայության և բարեկարգման բաժնի կողմից։ Չնայած բազմաթիվ դժգոհությունների, բաժնի առաջատար մասնագետը նշում է, որ մինչ օրս կատարվող աշխատանքներից ոչ մի բողոք չի ստացվել։ Վարորդների կողմից մինչև հիմա բողոքներ չենք ստացել, վարորդները քաշ գիտակցում են, որ սկսված է աշխատանքները, և եթե բողոքեցին, ինչ պետք է արվի, անձրևային պայմանները գիտեք խանգարում է լցման աշխատանքներին, մի կերպ դիմադրում ենք, մինչև ասենք եղանակները բարելավվի։ Բայց հայել բողոքում ենք, ով ամեզ նայա։ Մի բողոք, իրանց է իրանց բողոք ենք, ոնց կլի։ Ոչ ինձանը զգաց ինձ բողոք ես, ինչը կպախվի, նույն բանը։ Միշա Ազարյանը վստահեցնում է, որ փոսային նորոգման աշխատանքները կատարվում են ամենաշատը 5-6 օրվա ընթացքում, մինչդեռ վարորդները վստահեցնում են, որ աշխատանքները սկսվել են ավելի քան 15 օր առաջ, բայց մինչև օրս չեն ավարտվել։ Դե կլնի էլի արդեն մի 15-20 օր էլի, տոլերի, որդիվոր փորած, Արցախը մստեղ, ցածամսի 18-ից երևի, այ որ ես նստեց սկսել եմ քշել, վարել է տվտուկս։ Չնայած տեխնիկայի առկայությանը աշխատանքները ձգձգվում են, քաղաքապետարանից նշում են, որ աշխատանքների դադարեցման հիմնական պատճառը եղանակն է, սպասում են, որ անձրևը դադարի նոր փոսալսման աշխատանքները կկատարեն։ Այդքան ասենք ժամանակ չկա, արևային եղանակները մեր մոտ այնքան քիչ են, որ ժամանակը չի բավարարում, որպեսզի արևային եղանակների ժամանակ կտրման աշխատանքները իրականացնենք, չնայած անձրևի ժամանակ դա չի խանգարում, ուղղակի անձրևից հետո, չորանալուց անմիջապես հետո, լրի տեխնոլոգիական բոլոր նորմատիվները պաշտպանելով սկսվում են լցման աշխատանքները։ Ինչ վերաբերում է տեղումներին, վերջին 10 օրվա ընթացքում Վանաձոր քաղաքում գրանցվել է մոտ 6 անձրևային օր, սակայն անձրևը տեղացել է միայն երեկոյան ժամերին։ Ինքազար քառակուսի մետր փոսային նորոգում քաղաքում իրականացնում է լորի ճանշին ընկերությունը, ճանապարհներն ընտրվել են Վանաձորի քաղաքապետարանի կողմից, նախապատվությունը տրվել է կենտրոնական փողոցներին։ Ունեմ առաջնահերթություն ընտրվում է գլխավոր կենտրոնական փողոցներին, կենտրոնական փողոցների լցնելուց անմիջապես հետո սկսվում է երկրորդական փողոցների փոսալցման աշխատանքները։ Միշա Ազարյանը դժվարացավ հիշել, թե վերջին անգամ երբ են մոտ 200 կիլոմետր երկարությամբ ներքաղաքային ճանապարհները կապիտալ վերանորոգվել, հավելեց նաև, որ քաղաքապետարանի բյուջեով անհնար է դա կազմակերպելը, չնայած դրան քաղաքում կատարվում են փոսային նորոգման աշխատանքներ, տարեստարի ավելացնելով նորոգվող փողոցների քանակը։ Ընդհանուր ասֆալտապատման համար բավականին մեծ գումարներ է պետք, բավականին մեծ գումարներ, այսօր տեղական բյուջեի գումարները բավարար չի անգամ
մեկ փողոց ասֆալտա պատել ընդհանուր կապիտանոր օգում կատարել։ Դա պետական բյուջեից հատկացված միջոցներ է հարկավոր, որպեսզի մենք կատարենք ընդհանուր կապիտանոր օգման աշխատանքներ իրականացնել։ Ներկայումս մեկնարկել են Տիգրան Մեծ, Դեմիրճյան, ընթացքի մեջ են Վարդանանց, Աղայան, Նալբանդյան, Նժդե, Համբարձումյան և այլ փողոցներում փոսային նորոգման աշխատանքները, եւս 5 տասնյակից ավել փողոցներում կկատարվեն փոսային նորոգման աշխատանքներ։ Պաշամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո տեղեկություններ կներկայացնի Առնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ Սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 24 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 12 ցերեկ մինչև 20 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 17 ցերեկ մինչև 24 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կանխատեսվում է 13 ցերեկ մինչև 20 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 17 ցերեկ մինչև 24 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 18 ցերեկ մինչև 24 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կանխատեսվում է 19 ցերեկ մինչև 30 աստիճան տաքություն։ Այժմ այն մասին, թե ինչ եղանակ է սպասվում տարածաշրջանում վաղը։ Եվ այսպես, Հանրապետության տարածքում վաղը հուլիսի 9-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամին կլինի մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 1-2 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։